Ողջույն, փոքրիկներ եւ մեծեր։ Եթերում մեր մանկության կարուսել էջն է։ Ես Արարատ Գևորգյանն եմ։ Ներկայացնելու եմ ձեզ մի նոր ատրակցիոն, որը ստեղծված է հատուկ պատանիների եւ մեծերի համար։ Ահա այն, Պենդուլում ատրակցիոն է այն կոչվում։ Մենք, Ծուր թատրոնի սաներս, որոշել ենք փորձել եւ ներկայացնել այն եւ նրա զգացողությունները։ Այստեղ ոչ թե պարզապես նստում ես ու շարժվում, այլև դառնում ես շարժման մասնիկ։ Հիանալի է նրանց համար, ովքեր ուզում են ազատվել ներսում հավաքված լարվածությունից, գոռալ ամբողջ ուժով ու իրականում զգալ, որ ապրում են։ Անվտանգությունը բարձր մակարդակի վրա է, իսկ զգացողությունները անսահման։ Մի խոսքով, եթե հոգնել ես հարթությունից, Պենդուլումը թափ կտա քեզ, ոչ միայն ֆիզիկապես, այլ նաև ներսից։ Պենդուլում, ճոճվիր այնպես, կարծես աշխարհը մի մեծ խաղալիք է։ Աննկարագրելի զգացողություն էր։ Երևի թե կարողացա ներկայացնել այն իբրև գրավիտացիայի մի նոր խաղ։ Դե ինչ, կհանդիպենք հաջորդ շաբաթ մեր մանկության կարուսելի էջում։